ինչ արել են այս 3 տարվա մեջ սուտ ա եղել։ Լրիվ սուտ։ Ստին չեմ քվերքի ես անձամբ, իսկ ու մոտորապես ճիշտ ա խոսում, նրան կարելի ա զանգ տալ, ձայն տալ։ Այդքան բան։ Ձևավորվեց Հայաստան Դաշինքը Ռոբերտ Քոչարյանի գլխավորությամբ, ինչ կարծիքի։ Շատ լավ կարծիքի։ Հարգում ա ժողովուրդը, ընդունում ա։ Պատերազմից հետո շատ ենք թերահավատ դարձել, ճիշտն ասած։ Ընդհանրապես մարդկանց հանդեպ, իշխանության հանդեպ առավել եւս, ճիշտն ասած։ Չգիտեմ, շատ եմ ուզում հավատալ, բայց չեմ կարում։ Իսկ առաջկա ընտրություններին այն Նիկոլ Փաշինյանի կուսակցությանը ձայն կտայիք նորից։ Մինչև էդ էլ ձայն չեմ տվել, ճիշտն ասած։ Հիմա էլ չեմ տալու, չէ։ Ձևավորվեց նոր Դաշինք, Հայաստան Դաշինքը Ռոբերտ Քոչարյանի գլխավորությամբ, այն ինչ կարծիքի եք։ Հիմա որ կորցել են գրեթե ամբողջ Ղարաբաղը, գրեթե ուզում եմ հավատալ, որ կարող է ինչ-որ բան փոխի, ճիշտն ասած։ Միգուցե նախքին հիմա ներկայիս իշխանությունների հանդեպ ենք հավատը կորցրել, դրա համար ենք ուզում ինչ-որ մեկը գա, ինչ-որ փրկ չենք սպասում, դա էլ պետք չի անել, բայց գուցե կարողանա իր փորձով ինչ-որ բան փոխի։ Մեկվա ժողովրդի իշխանությունը, եթե միշտ ցույց ասել, էլի հավատանք։ Հիմա հերթացույցով այսօր նայեցի լուսնի առեղված, արյունոտ լուսնի առեղված, նայել եք, ես ընձում եմ ժողովրդը բոլորը նայեն դրանք։ Մեր իշխանությունը պետք ժամանակին ոչ թե հեռանա, չգվի, գլորշյանա, չգիտեմ ինչ, վիրավորական բար չեմ գտնում ասելու, բայց ցանկանում եմ իրանց։ Միգուցե ես դժգոհ եմ Ռոբերտ Քոչարյանի իշխանությունից ժամանակին, բայց իմ փրկություն եմ տեսնում իր մեջ։ Ինձ ձեր ցրկությունն ա պետք։ Կյանքս վերջացնում եմ, կուզենայի տեսնեի նոր մեռնեի հանգիստ։ Հողերն են մեզ պես, մեր հայրենիքը։ Ես զարմանում եմ, որ մարդիկ չեն գնահատում հայրենիքը։ Որ գնտնում եմ, արդեն սարսափում եմ գներից։ Եթե կես լիտր ձեթը արժի 1350, ես էլ թոշակառու մարդ, ես ինչ պետք անեմ, ինչպես ապրեմ, դուք ասեք, ես էլ ապրեմ, գնաճի մասին խոսք չկա։ Այսօրվա օրներ պայքարում են հլը, որ նստեն սեղաններին, աթոռներին գրավեն։ Իմաստը, եթե պտի ժողովրդի մասին չմտածեն, դրա իմաստը ո՞րն է, ես չեմ հասկանում։ Առաջ ճիշտ է, էլի դժվարությամբ ապրում ենք, բայց ուրախ էինք, ամեն ինչ կար։ Հիմա մեռել ա, մի հատ ոչ կարում ես, ծնունդ կարող ենք նշել, չենք կարող, որովհետև ի վիճակի չենք։ Ես այսօր ցավում եմ մենակ մեր հերոսների համար, ցավում եմ, ես նրանց համար արդեն ես ճնշումը չգիտեի ինչը, ինձ մոտ առաջացել է հիվանդություն, որտեղ հոգիս ցավում է, յուրաքանչյուր մորը տեսնելուց իմ արտասունքները փափում է, կարելի ասել, ոնց կարելի ընտրել մի մարդու, որը որ աթոռի կռիվ ա անում, ասենք սիրելիս։ Մակցելու եք խորհրդարանական։ Այո։ Իսկ որ քաղաքական գործչի գլխավորած ուժին ձայն կտակ։ Երկրի փրկության։ Որ ուժին եք պատկերացնում երկրի։ Հիմա որ արդեն պայքարում ա, որ ես երկրի փրկի։ Ռոբերտ Քոչարյան։ Ինչ հույսեր եք ապում Ռոբերտ Քոչարյանի հետ։ Փորձ իրա ցույց տվես, որ ինքը կարա փրկի։ Անպայման պիտի գնանք ընտրություններին, անպայման, արդեն գաղտնիքը մենք ընտրելու, մենք ուզում եմ, եթե պետքա կասեմ, բայց ոչ Փաշինյանին իհարկե, որտեղ Փաշինյանը հիմքից քանդեց երկիրը, երկիրը հիմքից, թե դա Ուսման բանով ինչ են կրթության բնագավառում, թե ամենտեղ քանդվեց։ Իհարկե ես հիմա առավելությունը տալիս եմ Քոչարյանին, մտածելով, որ Քոչարյանը արդեն փորձ ունի, հիշում եմ այն տարիներին ինքը էլի մեզ այս վիճակի դուրս բերեց, դա հիշում եմ ես։ Հա, մտածում եմ, որ դա Քոչարյանին պիտի տամ ձայնը, անպայման պիտի մասնակցեմ ու շատ սպասելիքներ ունեմ։